Սկսած 2022 թվականից գնահատման և թեստավորման կենտրոնը բուհերում դիմորդների հայտադիմումները 3 փուլով է ընդունում։ Առաջին փուլը հունվար-փետրվար ամիսներին անցկացված միասնական քննություններն են, երբ դիմորդը հանձնում է միայն միասնական քննություններ իր նախընտրած առարկաներից առանց փուհ և մասնակիտություն ընտրելու։ Երկրորդ և հիմնական փուլում բոլոր դիմորդները անկախ առաջին փուլի արդյունքներից անպայման հայտագրվում են ԳԹԿ-ի դիմորդեյեմ կայքում, ընտրելով բուհը և մասնակիտությունը։ Շիրակի պետական համալսարանում առաջարկվող մասնակիտությունների թիվն անփոփոխ է մնացել, բայց ինչպես ամեն տարի բաժիններում դիմորդների թիվն անհամաչափ է։ Որոշ բաժիններում դիմումների քանակը հատկացված տեղերից ավելին է, մյուսներում թափուր տեղեր կան։ Հենց մեթոդիկան օրինակ թափուր տեղերով է, ընդամենը 2 տեղ ավել է անվճարի քանակից։ Անգլերեն և ռուսերեն թարգմանչական կորս մասնակիտությունը 8 տեղ ունենք ընդանուր, ունենք 6 դիմորդ։ Հենց ռուսերեն և քրագանություն մասնակիտությունը 10 տեղի համար ունենք 3 դիմորդ։ Հայոց լեզու և քրագանությունը 15 տեղի համար այս պայմանությամբ 8 դիմորդ ունենք։ Տեղագործական քիմիան անվճար տեղ չունենք, 9 տեղ ունենք, 2 դիմորդ։ Այս է շատ ցավալի մեզ համար, որովհետև այս մասնակցությամբ մեկ միշտ դիմորդներ ունենում էինք։ Վերջին մի քանի տարում ՇՊՀ-ի լրագրության բաժինը դիմորդ չուներ։ Տեղեր հատկացվում էին, բայց դիմորդներից հայտեր չկային։ Այս տարի մեկ հայտ է ընդունել լրագրության բաժինը, ինչի արդյունքում էլ լրագրության բաժինը կվերաբացվի։ Այս տարի արդեն ունենք 1 անվճար տեղ և 1 դիմորդ։ Այսինքն, եթե դիմորդը տեղական քննադատականներ է ստանում, մենք ընդունում ենք լրագրության մասնակցությամբ անվճար։ Շիրակի մայր բուհում այս տարի դիմորդների թիվը նախորդի համեմատ մոտ 30-ով ավելացել է։ Ըստ հայտադիմումների քանակի, որոշ մասնակիտությունների գծով մրցույթ է սպասվում։ Սովորաբար դրանք այն մասնակիտություններն են, որոնք աշխատաշուկայում մեծ պահանջարկ են վայելում, բայց այդ ցուցակում այս տարի նոր մասնակիտություններ են ավելացել։ Օրինակ հոգեբանություն, թարգմանչական կորս, այդ մասնագիտություններով, կառավարում մասնագիտությունով ունենք համավաս տեղերից ավել դիմորդներ, այսինքն եթե բոլոր դիմորդները միանշանակ ստանում են տեղական քննադատականներ, մենք ունենում ենք նաև մրցույթ։ Շիրակի պետական համալսարանում տնտեսագիտական մասնագիտությունների գծով միայն կառավարում բաժինն է պահպանվել, որտեղ նախատեսված տեղերի քանակից ավելի դիմում է ստացվել։ Նախկինում առաջարկվող հաշվապահական հաշվառում և մարքեթինգ մասնակիտությունները նախընտրողները դիմել են Հայաստանի պետական տնտեսագիտական համալսարանի Գյումրիի մասնաճյուղ։ Այստեղ սովորել ցանկացողների թիվը նախորդ տարվա համեմատ գրեթե նույնն է։ Բոլոր 4 մասնակիտություններում մենք ունենք մրցույթ։ 2 մասնակիտությունում 40 տեղ ունենք, մի մասնակիտությունում 25, մի մասնակիտությունում 30։ Եվ այս բոլոր մասնագիտություններում դիմորդների քանակը ավելին է, քան պետության կողմից սահմանված տեղերը։ Կախված աշխատաշուկայի պահանջարկից տնտեսագիտական համալսարանի Գյումրիի մասնաճյուղում դիմորդների պակաս չեն ունենում, բայց նկատում են, որ ամենաշատ դիմորդներ ունեցող մասնագիտությունների ցանկը փոփոխվում է։ Մի տարի ավելի ակտիվ ֆինանսներն է, մի տարի ավելի ակտիվ կառավարումն է, այս տարի մարքեթինգը իր ակտիվությամբ այլևս չի զիջում ֆինանսներին և կառավարումին, հաշվապանների մասնագիտությունում ունենք հիմա մրցույթ, այսինքն ինքը շուկայի պահանջներին և հաղորդագրությունների հետ զուգահեռ մասնագիտությունների միջև փոփոխություն է տեղի ունենում։ Եթե նախկինում մասնակիտություն ընտրում էին ելնելով ժամանակի պահանջներից, ապա հիմա տեղեկատվական տեխնոլոգիաների սրընթաց զարգացման դարում փոխվել են նաև մասնակիտության ընտրության չափորոշիչները։ Խոսքը արհեստական բանականության մասին է, որը ժամանակի ընթացքում կարող է մասնակի կամ լրիվության փոխարինել որոշակի մասնակիտություններին։ Ընդհանրապես կարող է այսօրվա մասնագիտությունը ռոբոտացման, արհեստական բանականության և վիրտուալ իրականության պայմաններում այսօրվա մասնագիտությունը կարող է 4 տարի հետո դասակարգվի մեռնող մասնագիտությունների մեջ։ Հայաստանի ազգային պոլիտեխնիկ համալսարանի Գյումրու մասնաճյուղում նույնպես դիմորդների քանակի էական փոփոխություններ տեղի չեն ունեցել։ Ըստ հայտադիմումների, ընտրած մասնագիտությունների ցանկում կրկին առաջատարը տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտին առնչվող բաժիններն են։ Մեր ամենամեծ մրցույթը տեղեկատվական տեխնոլոգիաներ, համակարգչային գրաֆիկա, ինֆորմատիկա, կիրառական մաթեմատիկա մասնագիտությունն է, նաև էլեկտրոնիկա, սինոպսիս մասնագիտությունը, ցավոք են տիպիկ ինժեներական մասնագիտությունները և տնտեսագիտությունը, որը մենք ունենք, մի քիչ դիշկերը բարելավել են, բայց դերևս մեծ պահանջարկ չեն վարելում։ Շինարարության ոլորտում որակյալ մասնակետների պակասը լրացնող բաժիններում է դիմելիությունը քիչ փաստում է Աշոտ Պապոյանը։
Փոխարենը դիմումներն են շատ, որ այս կամ այն շինարարական մասնակետի կարիքը կա։ Սակայն ըստ նրա ուսումնասիրությունները ցույց են տալիս, որ մեկ կամ երկու շինարարի պակասը դեռ չի կարող բուհում պահանջարկ ձևավորել։ Բայց երբ որ մենք իրենց հետ զրուցում ենք, ասում են, ասենք մի հատ աշխեգի տեղ ունեմ, մի հատ որակի մասնագետի տեղ ունեմ, փոխական կրթությունը մի հատը պահանջարկ չի համարում։ Փոխական կրթությունը աշտարացված է, երբ որ ենթադրենք արկա ուսուցման համակարգում խմբում գոնե կա 7-8 ուսանող։ Պահպանում է նաև այն տենդենցը, որ Գյումրիի պետական բուհերի բաժինների մեծ մասի տեղերը համալրելու համար դիմորդներին բավարար է քննությունների անցողիկ շեմը հաղթահարելը։ Հայտադիմումների ընդունելությունն արդեն ավարտված է և միասնական քննությունների երկրորդ փուլը կմեկնարկի հուլիսին։ Մարինե Տերբինյան, Արարատ Ծատուրյան, Հորիզոն։